Թուրքիայում բնակություն հաստատած դերասանուհի Մարիամ Մելիքյանը բավականին ակտիվ է Instagram-ում։ Նա հաճախ է հարց ու պատասխան կազմակերպում։ Դերասանուհուն հերթական հարց ու պատասխանի ժամանակ հարց էին տվել. «Աշխարհի ամենասիրունը դու ես, թե Քելի Ջենները»։ Մարիամը հումորային պատասխան էր տվել. «Ամուսինըս ասում է Քայլի Ջենները»։ Նշենք, որ դերասանուհի Մարիամ Մելիքյանը այն հայտնիներից է, ում անձնական կյանքը մշտապես եղել է հանրության ուշադրության կենտրոնում։ Նրա ամուսնությունը մինչ օրը շարունակվում է քննարկման թեմա լինել։ Տարիներ առաջ ամբողջ համացանցը ողողված էր զույգի լուսանկարներով և Մարիամի ամուսնու թուրք լինելու մասին քննարկումներով։ Ամուսնությունից հետո Մարիամը տեղափոխվեց Ստամբուլ, սակայն թուրքի հետ ամուսնանալու մասին քննարկումները շարունակվում են առ այսօր։ Մարիամը հերքում է, որ ամուսինը թուրք է, ավելի նշում է, որ հայ է և նրա անունը գոռ է։ Նշենք, որ տարիներ առաջ Մարիամն ու նրա ամուսինը մասնակցում էին թուրքական մի հաղորդման, որի ընթացքում Մարիամ Մելիքյանն իր ամուսնուն ներկայացնում էր Գյուրսել Սամսամա անունով։ Դերասանուհին հաճախ է ցուցադրում իր թուրքական կյանքը, գովազդում թուրքական հանգստյան վայրերը, թուրքական երաժշտություն լսում, ինչպես նաև շատ լավ տիրապետում է թուրքերենին։ Մարիամը սակայն ժամանակ առ ժամանակ ցույց է տալիս նաև, թե ինչպես է հայերեն խոսում իր երկու դուստրերը, ինչպես է մեծ աղջիկը հայերեն երգում։ Ավելենք նաև, որ վերջերս Մարիամ Մելիքյանի թուրք ամուսինը նկարահանվել էր Դիանա Գրիգորյանի «Երթում» սերիալում, ավելին նա այդտեղ խոսում էր հայերեն։